Արցախյան հարցը փակված համարում եք։ Քանի կան արցախցիները փակված չի կարելի համարել։ Կներեք, քաղաքականությունից չեմ ուզում ինչ-որ բան խոսում։ Քաղաքականության հետ կապված չի ձեր կարծիքը, որ Արցախի հարցը միանշանակ փակված չի, քանի դեռ էդի Հայաստանի տարածքում չի։ Ես տենց եմ մտածում։ Արցախը առաջի անգամ պատմության մեջ հայաթափվեց ու այդ իմ կարծիքով այդքան էլ ճիշտ չի ու արդար չի։ Իհարկե, այո։ Իսկ ինչպես կհիմնավորեք։ Հիմիկվա այս ղեկավարության այս ամեն ինչը տեսնելով չեմ կարող ասել, որ սա շարունակություն կունենա, կներեք։ Չէ, ինձ դա քիչ է հետաքրքրում։ Ոչ։ Չէ, Արցախը մերն է, մերն էլ լինելու է։ Թող Նիկոլը մտածի, որ կորցրել է Արցախը իբր թե։ Արցախի հարցը։ Ոչ։ Կարծեմ թե հիմա քո հիմա այո, կարծեմ, մինչև որ հզորանանք երևի։ Հա, կարծեմ ուրիշ երիտասարդ չունենք տալիք։ Իհարկե ոչ։ Կհիմնավորեք ձեր պատասխանը։ Հիմնավորելու բան չկա, ինչ հիմնավորենք, մեր հայության մի մասն է, մեր դարպասն է, բացեցին, հիմա էլ պետք է նորից փակեն, մեր ժողովրդի մի մասն է։ Երբ որ Արցախ հայությունը եղել է, Հայաստանը դեռ չի եղել, ամենահին մարդիկ են եղել այնտեղ և ամենատաղանդավոր մարդիկ են։ Միտեղ, եթե մի գյուղ մի քանի մարշալ տա, ունենա ծովակալով բանով, այդքան դուխով, այդքան ազնիվ մարդկանց համար պետք չի համարել փակված։ Ճիշտ չի դա։ Չեմ համարում ու շատ տխուր եմ համարում հիմիկվա վիճակը։ Իսկ ինչով կհիմնավորեք, որ չեք համարում։ Հետաքրքիր է նաև ձեր պատասխանը։ Չգիտեմ ոնց ասեմ, ճիշտ ասած, ինձ մինչև հիմա շատ տխուր է, ես շատ ծանոթներ ունեմ այնտեղից, ովքեր եկել են, իմ հիմիկվա մոտիկ ընկերուհին այնտեղից է եկել ու ես չեմ կարող էլի համարեմ, որ ինքը իր տունը թողել է եկել այստեղ ու հիմա սա իր կյանքը թողել եկել այստեղ։ Դրա համար ես չեմ կարող համարեմ, որ ամեն ինչը վերջացրած է։ Ոչ։ Իսկ կհիմնավորեք ձեր կարծիքը։ Հիմնավորեմ, ժամանակը ցույց կտա, ես չեմ կարող ասեմ հիմա, բայց դա հայ ազգը չի կարող դա ընդունի, գալու է օրը, Արցախը վերադառնալու է հայերին, դարավոր հայ ազգը ապրել է այդտեղ, ստեղծագործել, ստեղծել, հիմա ոնց կարող է դա ների, չի կարող, հնարավոր չի։ Դուք ինչ կասեք, դուք ինչ կարծիք։ Պատասխանեց, համամիտ եմ, համամիտ Առաջի դասարանի ընկերներ ենք, ոնց կարա ուրիշ բան ունի։ Դուք ինչպես կհիմնավորեք, ձեր կարծիքն էր ասել։ Նույնը։ Նույնը, նույն կարծիքը, չէ։ Չէ, ինչ ավելացնել, մենք ծնվել, մեծացել ենք միասին, միասին ապրում ենք դեռ և մտածում ենք նույն ձևին։